Այս տարվա 11 ամիսների պաշտոնական տվյալներով Հայաստանի Հանրապետությունը այցելել 2.2 միլիոն զբոսաշրջիկ։ Իսկ այսօր Հայաստանի զբոսաշրջային կոմիտեն տեղեկություն է տարածել, որ Լոնդոնում կայացած Wanderlust Reader Travel Awards-ում Հայաստանը հայտնվել է նոր զարգացող ամենացանկալի զբոսաշրջային ուղությունների տասնյակում։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանը մեզ հետ զրույցում ասաց, որ սա բավականին ուրախալի լուր է, և նշեց, որ տարբեր պարբերականներ տարբեր ժամանակներում Հայաստանը և Երևանը ներկայացրել են ամենաանվտանգ երկրների և քաղաքների շարքում։ Սակայն Զրուցակցի խոսքով այսպիսի իրողությունները կարծեք թե չեն ազդում մեզ համար նպատակային շուկա հանդիսացող շատ երկրների իրավասու և պետական մարմինների վրա այն առումով, որ նրանց կայքերում Հայաստանը դեռևս կարմիր գոտով է նշվում, այսինքն այնքան էլ անվտանգ երկիր և ցանկալի երկիր չի ներկայացվում։ Պետական մասնավոր համագործակցության շրջանակներում ամեն ինչ պետք է անել, որ մենք կարողանանք այդ կարծրատիպը կոտրել, նաև ցույց տալով այս հետաքրքիր հրապարակումները, որ Հայաստանը, այո, ամենացանկալի երկրներից է, որ Հայաստան պետք է, կարելի է գալ և պետք է գալ։ Նշենք, որ այս տարվա դեկտեմբերի 22-ի ազգային ժողովի արտահերտ նիստում երկրորդ ընթերցմամբ կքննարկվի զբոսաշրջության մասին օրենքը, որը 20 տարի փոփոխության չէր ենթարկվել։ Մեխակ Ապրեսյանը, որը ևս մասնակցել է նախագծի քննարկումներին, հույս ունի, որ օրենքը կընդունվի։ Հարցին, թե օտարերկրացի զբոսաշրջիկներին ինչն է հատկապես դուր գալիս Հայաստանում և երկիր մուտք գործելուց հետո որ վայրեր են նախընտրում գնալ, Մեխակ Ապրեսյանն ասաց. Օտարերկրացի զբոսաշրջիկները, ես նրանց կանվանեմ նաև հյուրերը, առաջի հենց գրավչությունը, հայ ժողովրդի լեգենդար հյուրընկալությունը, հյուրասիրությունը, և որ դրանով պայմանավորված զգում են իրենց ընդունված և Հայաստանից վերադառնում են իրենց սպասումները գերազանցած։ Զբոսաշրջիկներին գրավում է, այո, Սևան, Էջմիածին, Գառնի, Գեղարդ, Լոռու մարզում, հա, Հաղպատսանային, բայց ոչ միայն, մարզից մարզ, գյուղից գյուղ ունենք բավականին հետաքրքիր բազմազան առաջարկներ, իհարկե խոհանոցը նույնպես շատ գրավում է մեր խոհանոցը զբոսաշրջիկներին։ Մեր զրուցակիցը նաև տեղեկացրեց, որ աճ կա նաև ներքին տուրիզմի ոլորտում, ու թեև արդյունքները գոհացուցիչ են, բայց այս ոլորտում ևս դեռ շատ անելիքներ կան։ Խնդիրներից մեկը Մեխակ Ապրեսյանը համարում է այն, որ սոցփաթեթով հանգստանալու հնարավորություն տրված է միայն պետական համակարգի աշխատակիցներին։ Վերջինս առաջարկում է, որպեսզի մասնավոր և ֆիզիկական անձանց համար ևս նման հնարավորություն ստեղծվի, ինչն ըստ նրա էականորեն դրական կազդի ներքին տուրիզմի վրա։ Ինչ վերաբերում է ամանորին հյուրանոցային ամրագրումներին, նա նշեց, որ որպես կանոն ամանորին միշտ էլ ակտիվություն նկատվում է, և այցելուները ոչ միայն տեղացիներն են, այլև օտարերկրացիները։